Մենք պաշտոնական հարցում ենք արել մեր կազմակերպությանը, հանդիսանում ենք Արտասիր ու պատվաստանյութ արտադրողը, կառավարել Արտասիրի հետ կապված, և մեր ընկերությունից պաշտոնական պատասխան է եկել, որ 26 տարեկանից բարձր տղամարդկանց վրա կիրառումը, ով նույնը կիրառում է, նրանք չեն կարող օրում տալ նման կիրառումը։ Մեր գործընկերը Նյու-Յորքից փաստեց, որ դեռևս ռանդոմիզացված հետազոտություն չի արվել տղամարդկանց վրա կիրառելու առումը։ Արդյոք ճիշտ է համատարած կիրառումը տղամարդկանց վրա, եթե չկա ռանդոմիզացված և ապացուցողական բավարար ունեցող հետազոտություն։ Շնորհակալություն։